Ինչու մեր ժողովուրդը հանգիստ վերաբերվեց եռատունը կորցնելուն, ըստ ձեզ։ Ես չեմ կարող բացատրել, այդ իրականում պետական աշխատանքն է տարվում դրա ուղղությամբ, չեմ կարծում, որ մարդիկ հաշտ են, ես ինքս հաշտ չեմ, երբեք հաշտ չեմ լինելու, դա իմ կյանքի երդումն է, որ պետք է ես Արցախը վերադարձնեմ ու չես կարող անել այն, ինչը որ քոնն է, հա, այդ նույնն է, ոնց որ, ասենք, օրինակ, ծնողիդ ծնունդը մոռանաս։ Հիմա հայրենիքն էլ է մեր ծնողը, եւ դա չենք կարա մոռանանք եւ չենք կարա ուրանանք։ Եթե այդ ժողովրդի մեջ ինչ-որ 0.1% կա, որ իշխանությանը դրա դա փոխարինել է իր անձնական շահը պետական շահով, իրանք ընդհանրապես պետքա չլինեն պետական ապարատում։ Հենց այդ էլ ապացույցն է, թե ինչի պետքա հեռացնենք։ Իսկ մեր ժողովուրդը հաշտ չի, մենք Հաղթանակի այգուց ենք գալիս, այնտեղ էլ շատ մարդ կար, այստեղ էլ կար։ Մենք ոնց կարանք մեր երեխեքին մոռանանք։ Այստեղ մեր երեխեքն են մեզանից յուրաքանչյուրի կամ ծնողն է, կամ երեխան է, անկախ նրանից ուղիղ դա քո ծնողն է, թե ուղիղ քո երեխան է։ Մենք պարտավորություն ունենք այս տղեկի հանդեպ։ Իրանց արածը չպիտի մոռանանք։